పడియడకు బహు చురుగ్యతలొచ్చాయి కాంతిపై. Ուսումեմ ներկայացնել իմ գնումները, իմ օնլայն խանութից։ Եթե դուք էլ հետաքրքիր խանութ ունեք, որտեղից կարողանում եք գնումներ կատարել, ստանալ նվերներ, ձեղչեր ու միևնույն ժամանակ ինչու՞ չէ նաև աշխատավարձ, ապա շատ մեծ սիրով կուզենամ, որ ձեր փորձով նույնպես սկսվեք։ Ես էլ մեծ սիրով կհետաքրքրվեմ այդ խանութով։ Ասեմ, որ իմ օնլայն խանութը դա Faberlic ռուսականն է, ապրանքը ստանում եմ Մոսկվայից, ես հիմա ներկայացնեմ, թե ինչ ապրանքն եմ այս անգամ գնել ինձ համար։ Սկսեմ իմ շամպուններից, Black Detox շամպուն, սև ածուխով շամպունները, որոնք հատուկ նախատեսված են յուղոտ մաշկը, գլխամաշկ ունեցող մարդկանց համար, ովքեր որ խնդիր ունեն, որ երկրորդ, երրորդ օրը ամենաուշը էլ հնարավոր չէ, մազերը կեղտոտվում են եւ լվանում են, սա փրկություն է։ Սրա միջոցով մի փոքրիկ կարելի երկար պահել։ Այդ տեսեք, ես հիմա ցույց տամ, ինքը նույնիսկ մեջն է այսպիսի սև, բարի երեկո, սև ածուխով է ինքը պատրաստված, բավականին երկար է գնում, քանի որ խիտ է, շատ խիտ է։ Իմ սիրելի շամպուններից մեկը, սրանով լվանում եմ, խորը մաքրումը կատարում եմ, այնուհետև լվանում եմ այս սալոնքե շամպունով, որը ունի իր մեջ բավականին շատ վիտամիններ, առանց պարաբենների է ամենակարևորը, իսկ գիտենք, որ պարաբենները դրանք ցավոք սրտի քաղց գիղացին բջիջներ են, որոնք կան այսօր գրեթե ամենուր, նույնիսկ երեխաների խնամքի միջոցի մեջ։ Ահա տեսեք, կերատինով է, կարելի է տան պայմաններում սալոնային խնամք ապահովել, շատ լավ փայլ է ապահովում, սրանցով այս սև ածուխով խորը մաքրում, սրանով է վերջում արդեն փայլեցում։ Ահա իմ սիրելի շարքը, հաջորդը ներկայացնեմ, ինչ որ գնել եմ տան համար, որով եւ կմաքրեմ լոգասենյակս։ Նախ ասեմ, որ երեխաները չեն կարողանա սա հեշտությամբ բացել, քանի որ հատուկ այդպես էլ կապարի չնախատեսված է, որ չկարողանան հեշտությամբ բացել, բայց ինքը պատրաստված է մրգային թթուններից, մրջնաթթվից, բավականին անվնաս է, եթե նույնիսկ երեխաները կամ լավ չլվանակ հպվեն նոգասենյակին, որտեղ որ դուք սրանով մաքրել եք։ Մի քիչ հեղուկ է ինքը, այդպիսին է բաղադրությունը, պինդ չէ, ոնց որ մյուս խնամքի միջոցներն են, անչափ շատ եմ հավանում սա, կարող եմ մի քիչ մրջնաթթվի հոտից խուսափեք, բայց կսովորեք, կարևորը անվնասը, որևէ խնդիր չի պատճառում ձեզ երեխաներին։ Ես նույնիսկ զուգահեռ կոնկրետ սրանով մաքրում, ինձ շատ է դուր գալիս, ակցիա էր, եւ ես որոշեցի երկու հատ գնելով, բավականին ակցիա էր գործում, ես երկու հատ վերցրեցի, որովհետեւ այն շատ չի է լինում։ Հաջորդը, որ գնել եմ, սա նվերի համար եմ վերցրել, խոհանոցային սրբիջ, շատ գեղեցիկ է, ինքը այսպես միատայի տեսք ունի, գույնը, կանաչ, ու տպավորություն է, որ հենց այդպիսի հոտ էլ պետք է գա, գեղեցիկ է, բավականին փափուկ, մեծ չափսերով, ինձ շատ դուր եկավ, նվերին շատ հարմար, համանորյա, յուրաքանչյուր կնոջը, ուրախալի նվեր է։ Սա ուրեմն տնային հագուստ կամ գիշերանոց, այդպես էլ գրված է, նախատեսված, այսինքն նայես թե ով ինչպես է այն կրում, բավականին փափուկ, որակը շատ լավն է, տապատը դեռ սպասում եմ, որ պետք է գա, ինչ շատ դուր եկավ, բավականին փափուկ էր, հարմար է զգում, երբ հագնում ես, ուղղակի չափսերը ստում է մեկ չափս, եթե տնային որպես հագուստ, ավելի լավ է մեկ հատ, մեկ չափը ավելի բարձր, հա, ավելի մեծը վերցնեք, ավելի շուտ կներեք, ավելի մեծ չափսը հարմար կլինի հագնելու համար, սա մի փոքր քիպ նստեց, կարելի ավելի մեծը, եթե իհարկե որոշեք ինքներդ էլ վերցնել,
Ապա խորտ գտամ, սովորաբար որ հագնում եք այս խանութից, ուրեմն մեծ մեկ ռազմեր մեծ վերցնում եք։ Հաջորդը փոքրիկների ուսապարկ, որը էլի նվերի համար է, անչափ լավն էր, մեկ հատ վերցրել էի արդեն, եւ որակը դուր եկավ, եւ տեսքը շատ շքեղ նվեր է ամանորի համար, ուսապարկ է, կարելի է ամեն ինչ դնել իրա մեջ, նույնիսկ սիրալով մանկապարտեզ գնալ, կոշիկները, փոխնորդ, հողաթափերը, ինչ որ ուզում եք կարելի է մեջը դնել, որակը անչափ լավն է, շուտ մաքրվող, մեջը նույնպես կարերը ինձ դուր եկավ, եւ սա մի հրաշքի համար է։ Հաջորդը գոտին, արծաթափայլ, որ գեղեցիկ կլինի նաև այս գույնի կոշիկների հետ։ Ես այն վերցրել եմ մեծ զեղչով, արժեքը ես զեղչինն եմ հիշում, ես գնել եմ այն 1000 դրամ, որակը բավականին լավն է, իսկ իրական արժեքն է 4000 դրամ։ Մեծ ակցիաներ էին եւ օգտվեցի ես այդ հնարավորությունն։ Այս լակերը սրանք ինչի համար են նախատեսված։ Ուրեմն իրանք սովորական լակեր չեն, նախատեսված են այն մարդկանց համար, ովքեր ունեն վատ սովորություն եղունքները կրծելու։ Իրանք տհաճ դառնություն են առաջացնում, եթե որոշի երեխան կամ մեծահասակը կրծի եղունքները։ Ցավոք սրտի այդպիսի խնդիր շատերը ունեն, եւ սա լիքը մարդկանց օգնել է։ Սա կաֆա պերլիկում ընդդիր միջոց է, եթե չգիտեք էլ ինչպես պայքարեք այդ ամենի համար։ Հաջորդը, որ գնել եմ ինձ համար, դա դեմքի մասկաներն են։ Ինքը այսպիսի կանաչ է լինելու դեմքս, որ դնեմ, շատ արագ, ուրեմն խնամելու միջոց է, երբ որ դուք չունեք շատ ժամանակ, 10-15 րոպե, կարելի է դեմքի հոգնածությունն է հանում, եթե կան կնճիրներ, դրանք են վերացնում, հարթեցում է տեղի ունենում, սնուցում է, յուրահատուկ է իր բոլոր մասկաները, կան ընդեղ սև ածուխով, տարբեր-տարբեր ուրեմն բաղադրիչներով, սա առաջի անգամ եմ փորձելու, իհարկե նաև կիսվեմ կարծիքով, նախորդները անչափ լավն է, եւ իր աչքերի պատիճները, ահա, որոնք որ ունեն շատ լավ հնարավորություն աչքերի տակ, եթե կա ուրացություն, այսպես հոգնածություն, հա, այ մայրիկները չեն քնել գիշերը, այսպիսի խնդիրներ է առաջանում, պատրաստվելու համար ինքը փրկություն է, դնում եք աչքի տակ եւ 20 րոպե հետո արդեն պատրաստ եք շատ թարմ տեսքով գնալ ինչ որ առիթի։ Թերևս այսքանն էին իմ գնումները, որոնք գնել եմ բացարձակապես ինձ համար, իմ օգտագործման համար, անչափ սիրում եմ այս խանութը, իմ օնլայն խանութը, որոնց համար ես ինքս ստանում եմ նվերներ, որովհետև այս յուրաքանչյուրի միավորները կուտակվում են եւ ես դրանց փոխարեն ստանալու եմ նվերներ, զեղչեր եմ մեծ ստանում, մասնակցում եմ այսպիսի սպառավաճառներին, ստանում եմ այսպիսի կտրոններ 50% եւ նույնիսկ ավելին հաջորդ գնումներից օգտվելու համար, եւ իհարկե մեծ հնարավորություն ես ստանում եմ այս ամենը գնելով նաեւ աշխատավարձ, որ կարելի է այսպիսի տան գնումներ կատարել ինքներս մեծ համար, մեր ընտանիքի համար, նվերներ, մեր խնամենք մեր տեմքը, բայց միևնույն ժամանակ ինքներս ենք ստանում աշխատավարձ, բացարձակապես վաճարկի նպատակով չեն այս ամենը։ Ահա այն թերթովի խանութը, ես այսպես ձեզ բնտագրեմ, որը ես թերթում եմ, եւ ինչ որ ինձ է հարմար, իհարկե ես ունեմ նաեւ օնլայն իմ հեռախոսի մեջ իմ խանութը, ցանկացած պահի ես կարող եմ իմ գնումները կատարել, որտեղ որ ես գտնվում եմ, միայն լինի ինտերնետ եւ վերջ, պատվիրում եմ ինձ ինչ որ հարկավոր է, կոշիկներից սկսած,
տան խնամքի միջոցներ, խոհանոցային պարականներ, երեխաների խնամք, օրտոպեդիկ ապրանքներ, առողջության բաժնից յուրաքանչյուր ապրանք, որոնք բույսեր են, դեղահաբեր չեն, այսպիսի տնային այդ տեսեք հետաքրքիր նվերներ և այլն և այլն, այսինքն տեսականին, որը բաղկացած է մեծ գիպերմարկետից 7000 անուն տեսականի, որը ինձ տալիս է հնարավորություն տնտեսեմ իմ բյուջեն, տնային բյուջեն և իհարկե նաև յուրաքանչյուր կնոջը, այդ թվում նաև ինձ տվել է հնարավորություն գումար վաստակել, լինելով տանը ընտանիքի կողքին։ Եթե ձեզ էլ է հետաքրքիր այդպիսի տարբերակ այդ չվաճառեք, բայց միևնույն ժամանակ փոխելով ուղղակի խանութը ու գումար վաստակենք, ապա գրեք, ես կմանրամասնեմ, հետաքրքիր կլինի ձեզ և ձեր ընտանիքի անդամներին, որ կտեսնեն ձեզ տանը, բայց միևնույն ժամանակ աճող եկամուտ ստանալով։ Ձեզ բարի գիշեր եմ մաղթում, կկիսվեմ հաջորդ վիդեոներով, եթե հետաքրքիր է, ապա գրեք, կմանրամասնեմ, բարի գիշեր ձեզ։